Ինչպես տեղեկացրել ենք լրագրող հաղորդավար Արուսիկ Տիգրանյանը բալիկի է սպասում։ Այս մասին նա հայտնել է տեսանյութի միջոցով, որում ցուցադրվել թե ինչպես է լուրը հայտնում ամուսնուն։ Հրաշալի նորության մասին, բայց երևի ճիշտ կլինի, որ առաջինը այդ մասին իմանա Հարութը։ Չեկենք։ Պապա է ստանալու։ Հա՞։ Ի՞նչ գիտես։ Լուրը հայտնվելուց հետո Արուսիկ Instagram-ին հարթակում հարց ու պատասխաններ կազմակերպել հետևորդների հետ, որի շրջանակներում նա նշել է, որ վատ է տանում հղիությունը, ավելին հիվանդանոցում էր հայտնվել։ Անգինայի ու տոքսիկոզի պատճառով այնքան հաց չէի կերել, որ կյուծվել եւ ջրազրկվել էի, գրել է Արուսիկը։ Հիշեցնենք, որ ավելի վաղ Արուսիկ Տիգրանյան զայրացել էր պատճառն իր հղիության քննարկումներ։ Արուսը առհասարակ հաճախ է անդրադառնում տվյալ թեմային, ցույց տալով, թե իր հետևորդները որքան են իրեն հոգնեցնում նման հարցերով։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։